20-րդ դարի սկզբին երկու իրադարձություն եղան, որոնք մեր ժողովրդի կյանքում մեծ ճակատագրական նշանակություն ունեցան։ Ես երրորդը անկեղծորեն ասած չեմ կարող ասել։ Դա առաջինը 1915 թվականի հայոց ցեղասպանությունն էր, որ իրոք մեզ հայրենազուրկ արեց, մենք զրկվեցինք մեր երկրի մեծ մասից, մեզ մնացել է 1/10 մասը։ Երկրորդը 1918 թվականի մայիսյան հերոսամարտերն էին եւ դրա արդյունքում հայկական պետության վերականգնումը։ Սովորաբար մենք ասում ենք 600 տարի պետականություն չենք ունեցել, բայց եթե հաշվենք, որ այդ 600 տարին առաջ հերթին վերաբերում էր Կիլիկյան հայոց թակավորության անկմանը, որը Հայաստան չէր իրականում, հայերը տեղափոխվել էին այնտեղ եւ ստեղծել պետություն, իրականում բուն Հայաստանի վրա ավելի քան 500 տարի, 850 տարի առաջ պետականությունը Անիի կործանումից հետո 1045 թվականին Բագրատունների թագավորի անկումից հետո մենք փաստորեն պետականություն չէինք ունեցել, եւ պետականության վերականգնումը իրոք մեծ դեր կատարեց մեր ժողովրդի կյանքում։ Չլիներ 1918 թվականը, չէր լինի նաև խորհրդային Հայաստանը 20 թվականի, ես չգիտեմ, խորհրդային օրենքներով, եթե որևիցե ազգ 1 միլիոնից ավել չէր, նա իրավունք չուներ ունենալու պետություն, այսպես ասած, ստեղծվել են մի ժողովածու, այսպես զնախպյուր, որտեղ դրվելու են այն բոլոր փաստաթղթերը, որ հայտնի են մեզ Հայաստանի առաջին հանրապետության վերաբերյալ, լինեն հայերեն, լինեն ռուսերեն, ֆրանսերեն, անգլերեն, թուրքերեն, օսմաներեն։ Մենք այնտեղ զետեղելու ենք բոլոր կարևոր փաստաթղթերը, որոնք արդեն վերջի տարիներին, երբ որ արխիվներ շատ երկրներում բացվեցին, եւ մենք հնարավորություն ունեցանք օգտվել այդ արխիվներից, մենք վերել ենք, հավաքել ենք, կուտակել ենք շրջանառության մեջ տնելու համար։ Երկրորդը, ես միշտ ասել եմ, այսօր էլ ասում եմ, այն, որ մենք ասում էինք, որ Սարդարաբադի ճակատամարտը խորթային տարիներին, դա ժորթի, այսպես, ընդվզումն էր աշխատավորների, քիչ էր մնում ասել են եղաներով եւ բահերով դուրս եկան, թուր իրականում այդպես չի, իրականում այդ ճակատամարտերը ղեկավարել են հայ զինվորականները, անունները ես կարող եմ տալ հիմա, դրանք Սիլիկյանն էր, Նազարբեկյանն էր, դա Դանիել եւ Պողոս Բեկ-Փիրումյաներն էին, Ալեքսանդր Բեյ Մամիկոնյանն էր, մյուսները, Գիտխանյանը, մյուսները։ Դժբախտաբար նրանց մեծ մասը, մոտարապես 95%-ը չհասցրեց 37 թիվը շրջանցել։ Շատ քչերը շրջանցեցին, ասենք դրանցից մեկն էլ Հովանես Բաղրամյանն էր, որ Սարդարաբադի ճակատամարտի մասնակից է։ Շատ քչերը, մեծ մասը իրենց տարբեր թվականներին խորհրդային իշխանության կողմից բռնադատվեցին, գնդակարվեցին։ Այս մարդկանց հիշատակը մենք պետք է հավերժացնենք, որտեղ իրենք նրանց քաջագործության շնորհիվ մենք այսօր կանք, Երևան քաղաքը կա, ժողովուրդը կա։ Եվ ամենակարևորը, Հայաստանի բոլոր այն կազմակերպությունները, լինեն թանգարաններ, արխիվներ, գրադարաններ, որոշել ենք 100-ամյակի վերաբերյալ մեկ ցուցահանդես պատրաստել Սարդարաբադում։ Մենք բոլորս մեր ունեցած նյութերը, իրերը, այն ինչ որ կապված է Մայիսյան հերոսամարտերի եւ առաջին հանրապետության հետ, հաջորդ տարի Սարդարաբադում ցուցահանդես է բացվելու եւ այնտեղ այս բոլորը ներկայացնելու են։ Բացի սրանից նաեւ կլինեն ուրիշ միջոցառումներ, հանդիսավոր նիստեր, համերգներ, չգիտեմ, տարբեր ծրագիրը մշակվում է Բաշապարանի Ղարաքիլիսայի, փաստաթղթերը այդքան շատ չեն, որտեղ ես երկար եմ մտածել, ինչու, հետո հասկացել եմ, որ այս մարդիկ փաստաթուղթ ստեղծելու ժամանակ չունեին, ժամանակներն այնպիսին էին, որ պայմաններն այնպիսի, որ միայն պետք էր կռվել, հրամանները հաճախ տրվում էին բանավոր, այսօր բոլոր հրամանները նախորոք պատրաստվում են, կարևոր հրամանները գրավոր վիճակում մենք ունենք նոր ժամանակաշրջանը մեր պատմության։ Մենք այդ ժամանակը, եւ զարմանալին է, գիտեք ինչ է, այդ երեք ճակատամարտից երկուսում մենք հաղթել ենք Պաշապարանում եւ Սարդարաբադում, թուրքերը նահանջել են, Ապարանից դեպի Դյուսկանդ, այսօր Ախուրյան, այստեղից հասան միջև Աղին Կայարան, Ղարաքիլիսայի մենք պարտվել ենք, բայց Ղարաքիլիսայի մասին փաստաթղթերը ավելի շատ են։ Հետո ես հասկացա, ինչու են շատ, որտեվ, քանի որ ես երկուսում հաղթել էինք, ուշադրություն դարձնող չկար,
ռազմական ղեկավարությունը հետաքրքրում էր ինչու այնտեղ պարտվեցինք եւ ստիպել են որ զորահրամանատարները բանակային միավորումները ղեկավարները գրեն բացատրություններ էջերով տասնյակ էջերով ինչու հանկարծ նրանք իրենց արջև դրած խնդիրը չկա եւ ավելի շատ փաստաթուղթ է կուտակվել Ղարաթլիսայի ճակատամարտի մասին քան ասենք Սարդարապատի եւ բանի Başaparani, որտեվ հաղթել էին այդ ճակատներում, այդքան էլ հետաքրքիր չէր. Հետո նոր տարիներ հետո ծերացած Նազարբեկովը պետք է հուշեր գրեր 10 տարի մահից 1927-28 թվականին Թբիլիսում կիսասոված վիճակում, բայց նա մի լավ բան է արել, որտեվ արդեն ծեր էր 70 անց էր այն ժամանակ, մենք հիմա 70 անցին, եթե ծեր անվանենք վիրավորվի, բայց այն ժամանակ իրոք դա ծեր տարիք էր, եւ քանի որ որոշ բաներ չէր հիշում, նա իր ծանոթ բոլոր զինվորականերին խնդրել է, որ իրեն նամակով հաղորդեն, թե ինչ են հիշում այդ ճակատամարտերի եւ ընդհանրապես այդ թվականի մասին, եւ շատերը նամակներով գրել են, օրինակ Սիլիկյանը, որը կարևոր, ամենակարևոր զորահրամանատարն էր Սարդարաբատում, իր հուշերը չի գրել։ Նա այդ նամակներով ամեն ինչ, ինչ որ ինքը հիշել է, մանրամասը ուղարկել է Նազարբեկովին, Նազարբեկյանին կամ ինքը ռուսական բանակում Նազարբեկով էր հայտնի, որը պահել է, ոչ միայն օգտագործել է իր հուշերում, նաև պահել է